Արաքը, բենզինը, իրը փորնակապվում է թանկացումներ, եւ կարաքը, եւ կատնամտերքը, եւ ձկնեղենը, եւ միսը, ծառայությունները, օթային փոխադրումները, օգոստոսի տվյալներով այս թանկացումների մասին կենտրոնակայական վարչությունը արդեն հրապարակել է տվյալները։ Դրանից մի քանի օր առաջ էլ հանրապետության վարչապետը, գյուղատնտեսության նախարարությունը հանձնարարություն տվեց, ելնելով այն իրողությունից, որ գյուղմթերքների արտադրությունը հակասել է 4%-ով, և այդ իմաստով արդեն գյուղնախարարությունը պատրաստում է տեղեկանք, որպեսզի բացատրություն տան, թե ինչն է պատճառը, որ գյուղմթերքների արտադրությունը պակասել է։ Ну, դրա մասին ես չեմ կարող հիմա խոսել, քանի որ տեսնենք լեգյուղ նախարարությունը ինչպես է բացատրում այդ պատասխանատվությունները, բայց այն, որ արդեն այսօր կարելի է խոսել, թե ինչու է բենզինը թանկացել, ինչու են մյուս տեսակի, ասենք, մսամթերքը եւ այլն թանկացել, սրանց մասին որոշակի վերլուծություն կամ դատողություններ կարելի է անել։ Ну, բենզինի մասով կարող եմ ասել, որ միջազգային շուկայում բենզինի գները բարձրացել են, դա կապված է նաև այն հանգամանքով, որ Միացյալ Նահանգներում այս վերջին փոթորիկի պատճառով որոշակի այսպես նախազտարան, զտարաններ իրենց գործունեությունը դադարեցրել են, վնասվել են, և ամերիկան մեծ քանակությամբ նախամթերք է Եվրոպայից ներմուծում, և պահանջարկը մեծացել է նախամթերքի, դրա համար էլ ռուսական նախ արտադրողները, բենզինի և դիզելային արտադրողները գները բարձրացրել են, և սա է պատճառներից մեկը, որ բենզինի գինը 10 դրամով մեզանում բարձրացել է։ Ես գալուց առաջ նայեցի Վրաստանում, նույնպես բենզինի գինը բարձր է, երևի ավելի բարձր, քան Հայաստանում է այսօր, նրանց մոտ 434-440 դրամ է 1 լիտր բենզինը, մեր դրամով վերածած, մեզ մոտ 410 դրամի սահմաններում է։ Կարծում եմ, որ սա որոշակի իմաստով կրում է ժամանակավոր բնույթ։ Ես խոսել եմ մեզ մոտ բենզին ներմուծողների և իրացնողների հետ, նու նրանք կարծիք են հայտնում, որ սա որոշ ժամանակ հետո նորից իր նախկին գնին կվերադառնա, եթե այդ պահանջարկի վերաբերյալ սպասումները գնալով չզարգանան, այլ նվազեն։ Կարծում եմ այդպես էլ կլինի։ Ինչ վերաբերում է օթային փոխադրումների գների թանգացմանը, որտեղ 80% է դա կազմում, ու գիտեք, որ համարային սեզոնին բոլորը ձգտում են արձակուրդներ գնալ, և օգտվելով այդ առիթից ավիափոխադրողները գները բարձրացնում են։ Աննախադեպ էս տարի։ Աննախադեպ մոտ 50%-ից ավելի բարձրացրել են։ Սա էլի խոսում է այն իրողության մասին, որ շուկայական հարաբերությունները, և հենց այդ շուկայական հարաբերությունները բերում են առաջարկի և պահանջարկի համատեքստում գնագոյացման տնտեսական մրցակցության հանձնաժողովը, ուրեմն տնտեսական մրցակցության հանձնաժողովը այդ իմաստով պետք է որ իր խոսքը ասի, և այստեղ շատ կարևոր եմ համարում այդ ոլորտը կարգավորելու համար սեփական ավիափոխադրող ունենալու հանգամանքը, որը պիտի լիներ պետություն մասնավոր գործընկերության գործառույթում ձևավորված մի քանի ավիաընկերություններ, բայց քանի որ չկա մեր սեփական ավիափոխադրողը, մենք ուրիշների ուրիշ ավիափոխադրողներին ենք վստահել մեր ավիաշուկան, դրա համար էլ նրանք այսպիսի քաղաքականություն են տանում, և ես մեկ անգամ ևս ուզում ձեր ուշադրությունը հրավիրեմ, վերջերս Ռուսաստանում շատ է խոսվում Վիմ ավիայի գործառույթների մասին, որոնք սնանկացման այսպես եզրին են հայտնվել, ինչու, որովհետև էլի շուկայական հարաբերությունների տիրույթում այսպես չեն կարողացել իրենց գործառույթները անպես բանակարգեն, որպեսզի բախշեն իրենց ծախսերը, իրենց եկամուտների համարժեք, և այսօր մեծ քանակությամբ տուրիստներ, հանգստացողներ մնացել են Թուրքիայում, տարբեր երկրներում, և չեն կարողանում փոխադրումներ կազմակերպել։